Մենք կանգնած ենք անդունդի եզրին, Ռուբեն Վարդանյան։ Ձեռնարկատեր և սոցիալական ներդրող Ռուբեն Վարդանյանի կարծիքով 2020 թվականի պատերազմում Հայաստանի պարտության հետևանքով առաջացած ճգնաժամը հաղթարելու միակ ճանապարհը բոլոր ոչ անտարբեր հայերի համախմբումն է։ Նահանջելու տեղ այլևս չկա։ Պետք է արթնանալ ու հրաժարվել մեր խնդիրը չէ վերաբերմունքից։ Այսօր սահմանին կանգնած տղաները պետք է զգան, որ իրենց թիկունքում ամբողջ ժողովուրդն է։ Մենք անդունդի եզրին ենք կանգնած, կամ բոլորս միասին կհասկանանք, որ սա մեր երկիրն է, մեր բանակը, մեր զինվորը, կամ կկորցնենք ամեն ինչ։ Ես հավատում եմ, որ այդ գիտակցումը կգա, ասել է Ռուբեն Վարդանյանը ռեժիսոր Սարիկ Անդրեասյանի հետ զրույցի ընթացքում։ Երկիրը կործանման ինքնուրույնությունը կորցնելու շեմին է։ Միասին պետք է ամեն ինչ անենք, որ դա տեղի չունենա։ Ժամանակավոր մի կողմ դնենք տարաձայնությունները։ Եթե մենք չդառնանք ուժեղ և ունակ պաշտպանվելու, ռուսները կամ մարսեցիները դա մեր փոխարեն չեն անի, ընդգծել է Ռուբեն Վարդանյանը։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք պատրաստ է ներգրավել քաղաքական գործընթացների մեջ արկա խնդիրները լուծելու համար, Ռուբեն Վարդանյանն ասել է, որ դա իր համար երբեք ինքնանպատակ չի եղել։ Սակայն ես պատրաստ եմ ամեն ինչի, եթե դա կօգնի իմ երկրին, իմ ազգին դառնալ ուժեղ և երջանիկ, ասել է նա։